ԿՊ-ական պատգամավորներն ու պաշտոնյաները Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ ավտոբուսով շրջում են մարզերում։ Ներկուսակցական քարոզարշավն է մեկնարկում եւ իհարկե մենք կուսակցական միջոցառում կունենանք, բայց այս ընթացքում նաեւ կօգտվենք առիթից եւ քաղաքացիների հետ կշփվենք, կզրուցենք, տպավորություններ կկիսենք նրանց հետ եւ այսպես շարունակ։ Հիմա այս ավտոբուսով մի հատ ցույց տուր, որ երևա, ուրախ ավտոբուսով, ստեղ է։ Ձեռքով արեք առաջացնում։ Ճանաչում եք Ալեն Սիմոնյան, Սուրեն Պապիկյան, Դավիթ Խուդաթյանն է այստեղ, Մխիթար Հայրապետյանը, Լիլիթ Մակունցը, Վահագն Ալեքսանյան, Արուսյակ Ջուլհակյան, Արեն Մկրտչյանը զուգահեռ մեր ուղիղ եթերին խփում է, իր ինքը իր ուղիղ եթերն է, Հասմիկ Հակոբյան, Սասուն Միքայելյան, Արայիկ Հարությունյան, գնա առաջ գնա, Արարատ Միրզոյանը, Նազելի Բաղդասարյանը, Սերգեյ Բագրատյանը, Արթուր Հովհաննիսյանը, Հայկ Կոնջորյանը, Միլադա Հովհաննիսյանը, Հայկ Ղալումյանը, Գնել Սանոսյանը, Սիսակ Գաբրելյանը, Ռուբեն Ռուբինյանը, Ռոմանոս Պետրոսյանը, Գարիկ Սարգսյանը, Արաքսյա Վարդանյանը, Արսեն Թորոսյանը։ Իսկ Իրանի հայ համայնքի հետ կապ հաստատել չի հաջողվում։ Իրանում անջատել են ինտերնետը։ Քիչ առաջ պայթյուններ են եղել Թեհրանի Սուրբ Սարգիս հայկական եկեղեցու մոտ։